Ձեզ ներկայացնեմ ոստիկանության ծառայողի օրինական պահանջ վարչական օրենսգրքի 172-րդ հոդվածով։ Ճանապարհային երթևեկության անվտանգության Կներկայանաք, խնդրում եմ կներկայանաք։ 5-րդ մասով պարեկային ոստիկանության լեյտենանտ Կարինյան, ձեր փաստաթղթերը։ Կարինյան, եւ դուք։ Ավագ լեյտենանտ Սարգսյան։ Պարոն Սարգսյան, հա, ինչի համար եք ինձ կանգնեցնում։ Չենք կանգնեցնում, մեքենան է կանգնած հետիոտնային անցման վրա, ես ձեզ իրազեկել եմ արդեն։ Հա, ես այստեղ ձեզ տեղեկացրեցի, որ այս հատվածում առկա է փարքինգի գծեր, որը որ ճիշտ ասած իմ համար էլ է հարց, ես էլ միշտ կասկածում եմ ճիշտը որն է։ Այո, ձեր տեսախցիկով ֆիքսեք որտեղ է ձեր մեքենան։ Հասկացա, հա, ֆիքսում եմ, չէ։ Հարգելի, Հասկացա, պարկինգի եք ներկայացնելու, հասկացա, հասկացա, պարկինգի գծերը ցույց տամ սուպերմարկետի մոտ։ Գիծ է հետաքրքիր, դուք ձեր մեքենայի Այսինքն դուք, իրավախախտումը այսինքն դուք նկարեք, որ հանրությանը ցույց տաք ձեր տեսանյութը։ Հակասություն տեսնում եք այս պարկինգի գծերի եւ Ոչ, հարգելի, այս չեմ տեսնում ես։ հետիոտնային անցման մեջ։ Անցումը մեր երթևեկության կանոնների պահպանման մեջ է մտնում, ես ձեզ ներկայացրել եմ, տեղեկացրել եմ ամեն ինչի մասին, ձեր փաստաթղթերը ներկայացրեք ստուգման։ Իսկ այդ տեսանյութը կարաք տարածեք որտեղ ուզում եք, ձեր Հասկացա, հիմա Ձեզ պարկինգի ներկայացնեմ ոստիկանության ծառայողի օրինական պահանջ, վարորդական իրավունք հաշվառման վկայագիրը ներկայացրեք ստուգման, որպեսզի կազմի համապատասխան արձանագրություն, տեսա հետիոտնային անցման վրա կանգնեցնելու համար տրանսպորտային միջոցը, որի սանկցիան 15,000 ՀՀ դրամ է, մեկ տուգանային միավոր։ Հասկացա, հիմա 255 267 հոդվածի համաձայն իրավունք ունեք գանգատարկելուց վերադասության կարգով փաստեր ներկայացնել նյութի արտի փաստաբան իրավաբանի ծառայությունից օգտվել։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ մասին օրենսգրքի 273-րդ հոդվածի համաձայն 30 օրվա ժամկետում կարող եք 15 օրյա ժամկետում կարող գանգատարկել պարեկային ծառայության պետի կամ վարչական դատարան։ Հիմա փաստաթղթերը Հասկացա, ձեզ լսեցի։ Հիմա այս պարկինգի գիծը դուք տեսնում եք, թե գիծը, թե չի այդ գիծը։ Այսինքն կարող է դուք քաղաքապետարանի հետ Ես սրա մասով Ես լսեցի ես ձեզ։ ջնջված գիծը չեմ տենում, ես տեսնում եմ Ինչ ջնջված գիծ է, սա եթե ջնջված գիծ է, սա ջնջված գիծ է, սա ջնջված գիծ է։ Չեմ ներկայանում ես, ջնջված գիծ չի, ես տեսնում եմ։ Ներկայացրեք ստուգման։ Ես հիմա տեսնում եմ, որ այստեղ կա պարկինգի գծեր բոլոր կողմերից։ Նկարեք, վերջացնել եք փաստաթղթերը ներկայացրեք։ Ցույց եմ տալիս, որ կա պարկինգի գծեր, հարգելիս, եւ քանի որ Ես իրազեկեցի ձեզ։ Հասկացա, ես լսեցի ձեզ, հիմա դուք ինձ լսեք։ Հիմա ինձ հետաքրքիր չէ գիծը։ Ոնց ձեզ հետաքրքիր չի, կարող է քաղաքապետարանի հետ հանցավոր համագործակցությամբ եք զբաղվում։ Եկել եք ստեղ գիծ եք գծել, որ մարդիկ գա կանգնեն, գան տուգանեք իրենց։ Անօրինական արտահայտություններ մի Անօրինական արտահայտություն չկա, փաստ է, որ կա գիծ, Ցուցաբերեք կա զսպվածություն գիծ, ոստիկանության պարկինգի գիծ, պարկինգի գիծ է, քանի որ ու մեքենայից չկպնեք մյուս անգամ, առանց իմ թույլատվության չեմ ներկայացնում ձեզ փաստաթուղթը։ Փաստաթղթերը Ձեզ փաստաթուղթ չեմ ներկայացնում։ Իջեք մեքենա։ Ինչ իրավունք ունեք մեքենայից։ Դատարանի թուղթ ներկայացրեք հենց հիմա։ Հենց հիմա ցույց տվեք, հենց հիմա ցույց տվեք դատարանի թուղթ։ Հենց հիմա ցույց տվեք մեքենայից կպնելու ինչ իրավունք ունեք։ Փաստաթղթերը ներկայացրեք։ Մեքենայից կպնելու ով է ձեզ իրավունք տվել։ Դուք գիտեք, որ մեքենան հավասարացված է տան հետ։ Եթե դուք դատարանից թուղթ չունեք, դուք իրավունք չունեք իմ մեքենային կպնեք։ Անգամ եթե ձեր պահանջը օրինական է, անգամ եթե ձեր պահանջը օրինական է, իրավունք չունեք իմ մեքենային կպնեք։ Հենց հիմա հետ քաշվեք։ Հետ քաշվեք մեքենայից։ Հենց հիմա հետ քաշվի մեքենայից։ Դու ինչ իրավունք ունես իմ մեքենային կպնես, արա։ Ո՞վ է արա, իջա։ Արա, քաշի ձեռքերը։ Իջա ավտոյից։ Իջա ավտոյից։